մեծերը ինքնավարություն այդպես արելու, ոմանք դիմել են, որպեսզի կարողանան տեղ հարկածել երկ աշխատակիցներին, ոմանք դիմել են, որպեսզի կարողանան իրենց բեռնատարներին կայանել, ոմանք որպեսզի կարողանան տուրիստական ավտոբուսներին տեղ տալ, և կան բիզնես կենտրոններ, ինչպիսի մենք ենք համերաբանք, որոնք կարող ունեն տեղավորելու գրասենյակի տարածքը վարձակալած ընկերությունների։ Դիսուկ Էլիտվազը գիտնս բիզնես կենտրոնում աշխատում է շուրջ 60 ընկերություններ, որտեղ աշխատում է շուրջ 600 քաղաքացիներ։ Երբ գրասենյակային տարածքերը մետաքրքրվող կազմակերպությունները հարցում են անում բիզնես կենտրոն, առաջնային հարցերից մեկը դրա է, որ քան կարատեր կարող եք տրամադրել։ Ինչպես բոլորս գիտենք, կենտրոնում այդքան էլ չեն կարանելը, և երբ պարտիկ աշխատանքի դուշանում են, այդքան էլ աճում չէ, փորձում են իրենց աշխատակիցներին որոշակի կոմֆորտով ապահովել և այդ հարցադրումը միշտ անում։ Եվ այո, երբ մենք համաձայնվել ենք տալ այդ կազմակերպություններին կայնատեղը, դա ապագայում ենք մեր վարձկալության պահպանման մեջ, որ այո, մենք հստակ այսքան կայնատեղ։ Այո, մենք ունենք սովետնե ավտոկայնատեղ 121-ների համար նախատեսված, որը սակայն արսելով պայմաններում ստացել, որ շատ քիչ է։ Դիցուկ, որպեսզի նկարագրենք բանջարկը, ասեմ, որ սովետնե ավտոկայնատեղում կան այնպիսի այգուններ, որտեղ մեքենաները այնպես են կանգնած, որպեսզի ծայրի մեքենա դուրս գա, պետք է 3 մեքենա դուրս գա, 3 մեքենա, իսկ քնի կզարկվի 3 գործակերին, ասում եք, դուք ձեր մեքենաները հանեք, ես գնամ հիշման հետ դեմ, օրինակ իրամաս։ Այսքան պահանջարկ իրականում շատ-շատ մեծ է։ Մեծ մասը այդ վարձկանեց IT ընկերությունները, որտեղ աշխատակիցները մեծ մասը ունեն մեքենաներ։ Եվ հատկապես IT ընկերությունների դեպքում պահանջարկ այնքան մեծ է, որ շարունակ հրապարակում իրենց տրամադրված կայանատերներ օգտագործում են ռոտացիոն սկզբունքով։ Այսինքն, ունենք շաբաթ տված կազմակերպությունից կամ ամսական կատարվածքով այս կազմակերպության մոտեցումը, մի շաբաթ մի մեքենա կամ մի շաբաթ միս, այսինքն փորձում են բոլորին տեղավորել, բայց այնպես չէ, որ մեկը միշտ ունենա, միսը չունենա։ Ուստի հորդորում եմ ձեզ նորից անդամված և ցույց տալ և մեզ և մեր վարձկաներին շարունակել մեր բնականոն գործունեությունը, որտեղ սա հանգանում է ոչ թե մեզ որպես բիզնես կենտրոնի, այլ մեր վարձկաներին, ովքեր այդտեղ յուրաքանչյուր աշխատանք են գալիս։ Հաջորդի փաստը դա իրավական ապացույցն է, քանի որ հնչեցվեցին, ես իդեպ չգնամ իրուցելի անհատել, բայց վաղտավիճակը ներկա կտրվել շաբաթու իրավական հանձնաժողովի նիստին, այնտեղ ենք շատ հարցեր կարգել, ուստի հարցեց մեկը, որ նաև հնչեցվել են նույնիսկ 21 դեկտեմբերի կարծում ժամանակ, դա նաև, որ չի կարելի տալ Էլիտ Պլազեն և Ամիրաբանկի ճանապարհակում ավտոկայնատեղեր, քանի որ ըստ օրենքի չի կարող պետք անկանոն լինի հարակից տարածքում։ Ուրեմն, արձարական ավտոկայնատեղերի հետ կապված իրավունքները կարգավորվում են 3 իրավական փաստաթղթերով։ Առաջին Հայաստանի Հանրապետության օրենքն է ավտոկայանատերիների հետ կապված, երկրորդ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշումն է, և երրորդ հավաքանու ընդունված կարգը։ Ասենք, որ երեք իրավական փաստաթղթերում և ոչ մեկում հստակ դրված չէ, ինչը նշանակում շենքին հարակից եզրույթը։